ամռանը այն երեխաներին, ովքեր այս կամ այն պատճառով մնացել են բակերում, փորձում ենք բակային միջոցառումներ կազմակերպենք, որպեսզի նրանց համար լինի ավելի հետաքրքիր եւ օրերը անցնի ավելի լիարժեք։ Ծնողներ կան երեխաներին, իրոք չեն կարողանում ինչ որ չափով ապահովել հանգիստ, գոնե այսպես կարողանանք երեխաներին ապահովել այս ուրախությունը։ Մենք երկում ենք բարում մեր ուրախանալու մեկից, դա ինձ հետո մենք սկսում ենք խաղալ։ Ուրախանում ենք երեխաների հետ, շատ ուրախանում ենք։